Հայազգային կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանի համոզմամբ ամեն ինչ վկայում է այն մասին, որ իշխանությունները պատրաստ են կատարել կոնգրեսի բոլոր 3 պայմանները Հայաստանում լեգիտիմ իշխանության ձևավորման շուրջ երկխոսություն սկսելու համար։ Շատ դրական է նաև, որ դա ուղեկցվում է նաև հարյուրավոր մարդկանց ազատ արձակումով, որովհետև այսօր Պանտերում ծանրագույն վիճակ է ստեղծված, և այն պայմանները, որում այսօր բանտարկված են մարդիկ, չեն համապատասխանում օրենքի պահանջներին, դրանք մարդկային պայմաններ չեն։ Պատասխաներով մեր այն հարցին, թե որոնք են լինելու Հայազգային կոնգրեսի առաջիկա քայլերը և արդյոք արդեն կարելի է երկխոսության դուրը բացված համարել, Լևոն Զուրաբյանն ասաց, թե իշխանությունների կողմից կատարված քայլերն ամփոփելը դեռ շուտ է։ Վերջնական գնահատականը կոնգրեսը կտա մայիսի 31-ին նախատեսված իրենց հանրահավաքի ժամանակ։ Իդեպ նշենք, որ 3 Հայազգային կոնգրեսում տեղի ունեցել խորհրդակցություն, որը նախագահել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Խորհրդակցության ժամանակ քննարկվել են կոնգրեսի առաջիկա հանրահավաքին, ինչպես նաև իշխանության հետ հնարավոր երկխոսության նարնչվող հարցեր։ Պարզ է մի բան, որ մենք արձանագրել ենք լուրջ հաջողություններ, պարզ է նաև, որ սա ստեղծում է նոր իրավիճակ, որը թույլ է տալիս պայքարել Հայաստանում անցնցում կերպով լեգիտիմ իշխանության ձևավորման համար։